Բարի երեկո, եթերում առաջին լրատվականի հիմնական թողարկումն է, ես Քրիստինե Մելքոնյանն եմ, առաջիկա օրերի ընթացքում առաջարկում եմ դիտել. Դատավարություն, որ խոստանում է դառնալ աղմկոտ, Երևանում սկսվել է ճանապարհային ոստիկանության նախկին պետի դեմ քրեական գործի քննությունը։ Նոր տարին նոր աշխատավոճով անշարժ գույքի պետ կադաստրը պարզեցրել է քաղաքացիների սպասարկման գործընթացն ու նվազագույնի հասցրել կոռուպցիոն ռիսկերը։ Արվամոլությունը հասարակական երևույթ թե հիվանդություն, միասեռականներով պիտի զբաղվեն հոգեբանները թե բժիշկները, եւ վերջապես, եթե արվամոլության դեմ պիտի պայքարել, ապա ինչպես, բացառիկ ռեպորտաժ։ Միացյալ Նահանգները սպառնում է ոչնչացնել Իրանի միջուկային զինանոցը, եթե Թեհրանը չհրաժարվի Օրմուզի նեղուցը փակելու իր մտադրությունից։ Հանրայինի եթերում մեկնարկում է գեներալի աղջիկը հեռուստանովելը, որի տեսողները խոստանում են, գեներալի աղջիկը նման չի լինի ոչ մի ուրիշ սերիալի։ Եվ այսօր 20-րդ դարի խոշորագույն հայ կինոռեժիսոր Հայաստանի ժողովրդական արտիստ Սերգեյ Փարաջանովի ծննդյան օրն է։ Եվ այսպես տոնական հանգիստն ավարտվեց ու այսօր արդեն բոլորս վերադարձանք աշխատանքային բնականոն հուն, թեև աշխատանքային շաբաթվա առաջին օրը հետաքրքրական երանգներ այդուամենայնիվ պարունակում է։ Տոներին հաջորդող շաբաթն աշխատանքային է ոչ բոլոր դպրոցների համար, ինչպես արդեն հայտնել ենք մարզերից ստացված առաջարկները հաշվի առնելով, կրթության և գիտության նախարարը շրջաբերական գրություններ ուղարկել մարզպետներին ու Երևանի քաղաքապետին, անհրաժեշտության դեպքում թույլատրել ջերմության խնդիրներ ունեցող ուսումնական հաստատություններին գարնանային մեկ շաբաթյա հանգստյան օրերը միացնել ձմեռային արձակուրդին։ Կրթության նախարարությունից առաջին լրատվականին հայտնել են, որ հունվարի 9-ից, այսինքն այսօրվանից, դասերը սկսվել են Սյունիքում, Լոռիում, Գյումրիում։ Ձմեռային արձակուրդը ևս մեկ շաբաթով որոշել են երկարացնել Արագածոտնի, Արարատի, Տավուշի և Գեղարքունիքի դպրոցները, իսկ մայրաքաղաքում շաբաթը ոչ աշխատանքային կլինի 28 դպրոցների համար, որոնք նույնպես կիսամյակը կսկսեն հունվարի 16-ից։ Ամանորի նախատոնական առևտրի փուլում և արձակուրդներին ցանցային խոշոր սուպերմարկետներում երշիկեղենը, կատնամթերքը, կարակը, շաքարավազը, ալյուրը, ալկոհոլային խմիչքները, հյութերը, ինչպես նաև ձիթապտուղը, թեյը և սուրճը չեն թանկացել, 2-3 դրամով թանկացել է ձուն։ Ըստ Արմենպրեսի որոշակյորեն պատետավորված խոշոր հավկիթի գինը, սրանք տնտեսական մրցակցության պաշտպանների այս օրերին իրականացրած մոնիթորինգի արդյունքներն են։ Նշեմ, սակայն, որ հակամոնոպոլ մարմինը մոնիթորինգի է գնում միայն գերիշխող դիրքով խոշոր խանութներ, բակային փոքրիկ կրպակների գնային չարաշահումներով զբաղվել չեն հասցնում։ Ուսումնասիրություններում էլ դիտարկում են այն սննդամթերքը, որտեղ շուկան կենտրոնացված է, ներկրում կամ արտադրում են ընդամենը մեկ կամ մի քանի տնտեսվարող։ Այս տարի փաստորեն գերիշխողներն ավելի զուսպ են գտնվել, օրինակ բանանը, որի շուկան կենտրոնացած է, չի թանկացել, փոխարենը նարինջի, մանդարինի և արևադարձային մյուս մրգերի գները բարձրացել են, թեպետ դրանց ներկրողները շատ են։ Մրգերից բացի թանկացել են տնտեսական մրցակցության պաշտպանների մոնիթորինգի ցուցակից դուրս գտնվող ընդեղենն ու չրերը։ Նախորդ տարիների ավանդական ամանորյա գնային խառնաշփոթի համեմատ 2012-ի մուտքը խաղաղ է եղել նաև արտաշուտային շուկայում, դոլարի փոխարժեքը տատանումներ չունեցավ։ Նոր տարին աշխատանքային նոր գործելավոճով է սկսում անշարժ գույքի պետ կադաստրը, բնակարանի, հողամասի կամ ավտոտնակի առուվաճարքի և մյուս տիպի գործարքների համար քաղաքացիներն այսօրվանից կարող են դիմել կոմիտեի ցանկացած բարեփոխված սպասարկման գրասենյակ։ Ընդ որում, բնակիչը հիմա կարող է մայրաքաղաքային բաժանմունքում կարգավորել մարզի ամառանոցի, գյուղում էլ երևանյան տան փաստաթղթերը։ Քաղաքացու և գույքի գրանցման վայրը նշանակություն չունեն։ Որոշ գործարքների համար նոտարական վավերացումն այլևս պարտադիր չէ, սեփականության մասին տեղեկությունն ու տեղեկանքները կտրամադրվեն ստանդարտ գումարի դիմաց։ Կոռուպցիոն ռիսկերը հիմնովին բացառելու նպատակով մարդկանց դիմումներն արդեն ընդունելու են ոչ թե կադաստրային ծառայողները, այլ գրասենյակների օպերատորները։ Իրենք էլ կկազմակերպեն փաստաթղթային գործընթացը և 4 աշխատանքային օր հետո կկանչեն քաղաքացուն փաթեթը վերցնելու։ Նմանատիպ գրասենյակները Երևանում 5 են՝ Կենտրոնում, Էրեբունիում, Շենգավիթում, Նոր Նորքում և Արաբկիրում։ Վերջինում կգործի նաև կադաստրի մայրաքաղաքային ստորաբաժանումը։ Մարզերում նույնպես քաղաքացիները դիմելու են սպասարկման գրասենյակներ, որոնք տեղակայված են գրեթե բոլոր խոշոր բնակավայրերում։ Օրինակ Շիրակում Գյումրիի հետ միասին այդպիսի կենտրոններ են բացված Արթիկում, Անիում, Աշոցքում, Ամասիայում և Ախուրյանում։ Տավուշի, Կոտայքի, Արագածոտնի ու Արարատի մարզերն ունեն 4-ական, Վայոց ձորը, Արմավիրնու Սյունիքը 3-ական, Գեղարքունիքն ու Լոռին հնգական գրասենյակ։ Աշխատանքային առաջին օրը Պաշտպանության նախարարությունում կայացել է կենտրոնական ապարատի խորհրդակցություն։ Նախարար Սեհրան Օհանյանը ներկայացրել է զինված ուժերի 2012 թվականի գերակա խնդիրներն ու հիմնական անելիքները, առանձնացրել ռազմակրթության, ռազմական արդյունաբերության ու զինված ուժերում կարգապահական բարձրացման խնդիրները։ Սեհրան Օհանյանն առանձնահատուկ շնորհակալություն է հայտնել նախարարության և բանակի գլխավոր շտաբի ստորաբաժանումների այն աշխատակիցներին, որոնց պատշաճ ծառայության արդյունքում արձանագրվել են զինված ուժերի 2011 թվականի հաջողությունները։ Նախարարի հրամանով օրինակելի ծառայության աչքի ընկած
Ծառայողներ ծառայողներ ու քաղաքացիական ծառայողները արժանացել են նախարարության գերատեսչական մեդալների ու պատվոգրերի։ Ցիրան Օհանյանը բարձրագնահատել նաև ՊՆ մշտական գործող մասնագիտական հանձնաժողովի աշխատանքներն ու հանձնաժողովի նախագահ պաշտպանության նախարարի խորհրդական Վահրամ Բարսեղյանին պարգևատրել Մարշալ Բաղրամյան մեդալով։ Ես պարզապես մարդկային հասարակ շնորհակալություն բառն եմ ուզում արտահայտել մեր կենտրոնական ապարատի ողջ անձնակազմին, ցանկանալ հաջողություններ, ցանկանալ որպեսզի 2012 թվականը մենք միասնական աշխատանքով համերաշխ մթնոլորտում հասնենք հաջողությունների, և ես ուզեի, որ 2012 թվականը մեր կյանքում զինվաճուրերի կյանքում լիներ բեկունայի բոլոր առումներով։ Այդ ամենի համար պետք է կրկնաջան աշխատանք։ Այնպես անենք, որ հասարակությունը մեզ ինչպես պատերազմի ժամանակ ընտրել է, այնպես էլ այսօր ընտրի որպես լավագույն կառույց, որի հետևից կարելի է գնալ մեր հայրենիքը պաշտպանելու համար։ Երևանի կենտրոն և Նոր Քմարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանում այսօր մեկնարկել է ճանապարհային ոստիկանության նախկին պետ Մարգար Օհանյանի դատավարությունը։ Մարգար Օհանյանի հետ նույն գործով որպես ամբաստանյալ ներգրաված են նաև նրա նախկին աշխատակիցները Ստեփան Ղարախանյանը, Արա Լևոնյանն ու Սամվել Մախմուրյանը։ Ամբաստանյալները ինքնաբացարկի միջնորդություններ չեն ներկայացրել ոչ դատավորի, ոչ դատական նիստերի քարտուղարի, ոչ էլ մեղադրող դատախազի դեմ։ Մարգար Օհանյանի պաշտպանը դատարանին միջնորդել է փոխել խափանման միջոց կալանքը կամ փոխանել 3 միլիոն դրամ գրավով։ Նա ասել է, որ ճանապարհային ոստիկանության նախկին պետի ընտանիքը վերականգնել է պետությանը հասցված 137 միլիոն դրամի վնասը, պատրաստ է վերականգնել նաև փորձակնության ընթացքում հայտնաբերված 19 միլիոն դրամի վնասը։ Դատարանը մերժել է Օհանյանի նկատմամբ իրառած կալանքը փոխելու և գրավի դիմաց ազատ արձակելու միջնորդությունը։ Դատակնությունը կշարունակվի հունվարի 13-ին։ Հիշեցնեմ, որ Մարգար Օհանյանը մեղադրվում է քրեական օրենսգրքի 2 հոդվածներով պաշտոնյական դիրքը չարաշահելու և առանձնապես խոշոր չափի յուրացում կատարելու համար։ Ըստ Մեդիա Մաքսի, ճանապարհային ոստիկանության նախկին պետը յուրացրել է մարզային ճանապարհային ոստիկանության հատկացված բենզինի զգալի մասը, պետությանը պատճառելով մեծ չափի վնասներ։ Միջազգային մի քանի լուր Մեթյու Բրայզան դադարել է ներկայացնել Միացյալ Նահանգների պաշտոնական դիրքորոշումն Ադրբեջանում, դիվանագետը վերադարձել է Վաշինգտոն։ Միջազգային մամուլն այս առիթով ներկայացնում է տարբեր մեկնաբանություններ, որոնք հիմնականում հոգուտ Բաքվի չեն։ Ընդհանրապես այս օրերին Ադրբեջանն ու սուլթանական հակումներով նրա ղեկավարը հայտնվել են Եվրոպական լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում։ Մասնավորապես Գերմանական Շպիգելը քննադատում է իր երկրի առաջին տիկնոջ մասնակցությունը ադրբեջանական անկախության միջոցառմանը, համարելով, որ չի կարելի աջակցություն ու բարեկամական ժեստ ցուցաբերել մի երկրի նկատմամբ, որի ղեկավարը պարբերաբար արժանանում է քաղաքակիրթ աշխարհի օբյեկտիվ քննադատությանն ու ոչ մի հետևություն չի անում։ Հայկարամ Նահապետյանն է մանրամասնում։ Իլհամ Ալիևն աստիճանաբար նմանվում է Սուդանի կամ Կուբայի բռնատեր առաջնորդներին, որոնց հետ շփումն իսկ քաղաքակիրթ աշխարհի համար անցանկալի է։ Գերմանիայի նախագահի տիկինը Բեթինա Վուլֆը հայտնվել է իր երկրի մամուլի քննադատության թիրախում Ադրբեջանի անկախության 20-ամյակի տոնակատարությանը ներկա գտնվելու համար։ Բունդեստագի մարդու իրավունքների հանձնաժողովի ղեկավար Մարկուս Նոնինգը հայտարարել է, որ առաջին տիկնոջ տեղը ինքը ադրբեջանցիների հավաքին չէր գնա։ Գերմանիայի նախագահի աշխատակազմից հայտարարել են, թե Բեթինա Վուլֆը մեկնել էր, քանի որ ձեռնարկը պարզապես մշակութային նշանակություն ուներ, միայն մշակույթի կամ ներկայացված գորգերի մասին չէ խոսքը։ Բաքվի ռեժիմը փողեր է ծախսում արևմուտքի առջև իր հեղինակությունը բարելավելու համար, և Գերմանիան չպետք է աջակցի դրան, նշում է Շպիգել օրաթերթը։ Իսկ Բունդեստագի անդամ Մարինա Շուստերը հավելել է, Ադրբեջանի վարվելակերպը անամոթության է հասել, այս կարգի լոբինգն արդեն անընդունելի է դառնում։ Շպիգելի լրագրողին հատկապես ցնցել է փաստը, որ այս ամենի կողքին Բաքվի իշխանությունները հրաժարվում են այցահրավեր տրամադրել սոցիալ-դեմոկրատական կուսակցությունից Բունդեստագի անդամ Քրիստոֆեր Շտրասերին։ Վերջինս պետք է Բաքու այցելի քաղբանտարկյալների մասին Եվրախորհրդի համար զեկույց գրելու նպատակով։ Շպիգելն անարգանքի սյունին է գամել այն գերմանացիներին, որոնք օգնում են Բաքվին առաջ մղելու սեփական մեքենայությունները հին աշխարհում։ Նշենք, որ բրիտանական մամուլն էր բազմիցս քննադատությանը ենթարկել Յորքի տարածաշրջանի դուքսին Ադրբեջան այցելությունների համար։ Բաքուն միջազգային մամուլի ուշադրության կենտրոնում է նաև այլ առիթով, լրատվամիջոցները փոխանցում են, որ դիվանագետ Մեթյու Բրայզան Բաքվից վերադարձել է Վաշինգտոն։ Նա այլևս չէր կարող շարունակել իրականացնել Ադրբեջանում Միացյալ Նահանգների դեսպանի պարտականությունները, քանի որ Սենատը այդպես էլ չքննարկեց թեկնածությունը, հավանաբար այն պատճառով, որ հայտնի էր քննարկելու դեպքում կրկին արգելափակվելու էր սենատորների կողմից։ Դիվանագետ Ադամ Ստերլինգը վարում է Միացյալ Նահանգների հավատարմատարի պարտականություններն Ադրբեջանում։
Հայկան Նահապետյան, առաջին լրատվական։ Ալժիրի վարչապետը թուրքական կառավարությանը կոչ արել դադարեցնել քաղաքական նպատակներով ալժիրցիների սպանության հարցի շահարկումը։ Ահմեդ Օյահյան ընդգծել է, որ որևէ մեկ իրավունք չունի ալժիրցիների արյան հաշվին սեփական շահերն առաջ մղել, մանավանդ որ ալժիրյան պատերազմի ժամանակ Թուրքիան որպես ՆԱՏՕ-ի անդամ մասնակցել է ալժիրի դեմարշավին։ Թուրքիան Ալժիրում կատարվածը սկսեց որակել ցեղասպանություն, երբ անցած ամիս Ֆրանսիայի ազգային ժողովն ընդունեց հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնելու մասին օրինագիծը։ Մի քանի օրից Ֆրանսիայի սենատում քննարկվելիք օրենքի նախագծի դեմ մի քանի ուղղություններով թուրքական կառավարության արշավի մասին է վկայում նաև պետական մակարդակով հերթական կեղծիքը։ Փարիզից դիվանագիտական դեմարշի նպատակով ետ կանչված Թուրքիայի դեսպան Թասիմ Բուրջուրջյոգլուն հայտարարել է, թե իբր Սարկոզին առաջարկել է Եվրամիության անդամ բոլոր երկրների միջև շրջանակային համաձայնագիր ստորագրել հիշյալ օրենքի ընդունման մասին։ Այս ապատեղեկատվությունը հյուրերին փոխանցելուց հետո Բուրջուրջյոգլուն դարձյալ շտապել է Փարիզ օրենքի դեմ լոբինգի համար։ Թուրքական մամուլը գրել է Ֆրանսիայի նախագահի և ընդհանրապես ֆրանսիական մտադրությունների մասին հայոց ցեղասպանության ժխտումը քրեականացնելու հարցը Եվրամիության օրակարգումներ առելու վերաբերյալ, ընդ որում ի տարբերություն նման տեղեկատվական այլ արտահոսքերի, կարծես պաշտոնական երանգներ է հաղորդել այս տեղեկատվությունը, հղում անելով Ֆրանսիայում Թուրքիայի դեսպանի խոսքին։ Այսպիսի լրատվությունը ապա տեղեկատվություն է, ասաց Եվրոպական հարցերի փորձագետ Հիլդա Չոբոյանը, հիշեցնելով, որ դեռևս Եվրամիությունում Գերմանիայի նախագահության ժամանակ ստորագրված շրջանակային համաձայնագիրը ցեղասպանությունների շղթման դեմ պարտադիր է Եվրոպական բոլոր երկրների համար։ Այդ օրենքի մասին է գկարձել խոսքը և ցերապոխված է, այդպիսի առաջարկ գաղելի չէ Ֆրանսիայի նախագահին, բարձրապես որովհետև այդպիսի որոշում քույրություն ունի բոլոր ցեղասպանություններու և բոլոր մասնակցության ոդիներու մասին։ Միաժամանակ նախքան այս հրապարակումը արևմտյան փորձագետների բացարձակ մեծամասնությունը կարծիք էր հայտնել, որ Ֆրանսիան չի բավարարվի այդ օրինագիծը միայն իր տարածքում ընդունելով, այլ Եվրամիությունում իր առաջատար դիրքերը ընդգծելով կնպաստի, որ այդ նախաձեռնությանը միանան նաև մյուս երկրները։ Որպեսզի այլ երկրներ դարձան միանան այդ նախաձեռնության և կարծես թե նոր համաեվրոպական շարժում ստեղծվի, հենց արժե համակարգի իմաստով նոր շարժում սկսվի, ոչ միայն հայոց ցեղասպանության այդ փաստը ճանաչելու և քննադատելու ուղղությամբ, այլև ընդհանրապես նման հանցագործությունների մարդկության դեպ հետագայում կանխելու համար։ Թուրքիայի անհանգստությունն այս առիթով կարելի է հասկանալ։ Թուրքական սփյուռքը, որի կարողություններն ու հնարավորությունները եվրոպական երկրներում փորձում էին օգտագործել հայոց ցեղասպանությունը ժխտելու գործում, այլևս չի կարող դա անել առանց պատիժներ կրելու։ Մասնավորապես այս հարցը շատ մտահոգիչ է Թուրքիի համար, որովհետև մեծ գումարներ կգախվեն Եվրոպայի մեջ, արևմուտքի մեջ ընդհանրապես, որպեսզի հայոց ցեղասպանության ժխտումը ավելի լայն շրջանակներում մեջ տարածվի։ Վտանգների թվում իհարկե նաև պատասխանատվություն կրելու հնարավորությունն է, որ վաղ թե ուշ Թուրքիային կանգնեցնելու է փոխհատուցման խնդրի առաջ, նկատում է քաղաքագետ Հրանտ Մելիքշանազարյանը։ Մյուս կողմից նրա դիտարկմամբ մեղադրվող Թուրքիան ստիպված կլինի խիստ սահմանափակել իր ակտիվությունը հարակից տարածաշրջաններում։ Եթե լինի դատապարտված իրավիճակ, Թուրքիան կհասկանա, որ դա մի պատնեշ է, մի սահման է, որը երբեք նրանք չեն կարող հասնել։ Ինչպես կզարգանան իրադարձությունները ֆրանսիական սենատում, հավանականությունը, որ օրինագիծը կհաստատվի, մեծ է։ Ֆրանսիայի երկու մեծ կուսակցությունների ղեկավարություններն ընդհանուր առմամբ համաձայն են քրեականացման օրինագծին, վստահեցնում է Հիլդա Չոբոյանը, բայց և դժվարություններն էլ փոքր չեն։ Հրանտ Մելիքշանազարյանի համոզմամբ տեղի ունեցածը ոչ թե դեպքերի պատահական զուգադիպություն է, այլ մշակված ծրագրով քաղաքականություն, որը Ֆրանսիան պետք է մինչև վերջ տանի։ Այսօր նման իմպուլսներ չունենք, որ ասենք, թե սենատում օրինագիծը չի ընդունվի, կտապալվի կամ եւ այլն։ Եվ դա է վկայում նաև թուրքական կողմի գործողությունները։ Մենք տեսնում ենք, որ քաղաքական բանակցությունների փոխարեն նրանք ընտրեցին կարծես թե շանտաժի լեզուն, փորձեցին բարձրացնել Ալժիրի ալժիրցիների ցեղասպանության հարցը Ֆրանսիայի դեմ և ի դեպ շատ կոպիտ պատասխանի արժանացան հենց Ալժիրի վարչապետի կողմից, հերթական դասն է Թուրքիան, որ իսկապես համամարտկային արժեքներով առևտուր անել չի կարելի։ Թուրքական իշխանությունների ոչ համարժեք գործողությունները ևս անուղակի ապացույց են այն խուճապային համոզմունքի, որ օրինագիծը ոչ միայն կընդունվի, այլև զարգացման հեռանկար կունենա։ Տաթևիկ Նալբանդյան, Արման Ղարիբյան, առաջին լրատվական։
Վերջին շրջանում Արևմուտքի եւ Իրանի միջև լարվածությունն ավելի է ուժգնացել, ամեն ինչ ավելի վատացավ Օրմուզի նեղուցի հետ կապված Վաշինգտոնի եւ Թեհրանի վեճից հետո, որը շարունակվում է նաեւ այսօր։ Իրանը սպառնում է փակել նեղուցը, եթե իր դեմ պատժամիջոցները խստացվեն։ Միացյալ Նահանգներն էլ սպառնալիքին սպառնալիքով է հակադարձել, հայտարարելով, որ եթե Իրանն այնուամենայնիվ խոսքից գործի անցնի, իրենք կդիմեն լուրջ ուժային միջոցների։ Միացյալ Նահանգների ազդիրքորոշումը հնչեցրել է Պենտագոնի ղեկավար Լեոն Պանետտան։ Նրա խոսքով Օրմուզի շրջափակումը կդառնա այն սահմանագիծը, որն անցնելով Իրանը Միացյալ Նահանգներին կդրթի պատասխանատվությունների։ «Մենք դա չենք հանդուրժի, եթե նրանք նեղուցը փակեն, մենք կպատասխանենք»,  հայտարարել է Պանետտան։ Իսկ ամերիկյան բանակի բարձրաստիճան գեներալներից Մարտին Դեմփսին ավելի առաջ է գնացել ասելով. «Շրջափակման դեպքում ԱՄՆ-ը պատրաստ է ջահջախել իրանցիներին»։ Մյուս կողմից Պենտագոնի ղեկավար Պանետան այն կարծիքին է, որ Թեհրանն այսօր միջուկային զենքի ստեղծմամբ չի զբաղվում, այլ միայն կարողություններ է զարգացնում այդ բնագավառում։ Այդ ոլորտում էլ Իրանի համար կարմիր գիծը միջուկային ռումբի մշակումն է, որը Վաշինգտոնի համար անթույլատրելի է։ Օրմուզի անվիճաբանությունը սկսվել է դեկտեմբերի վերջին, երբ Իրանը հայտարարեց, թե կփակի նեղուցը, եթե Արևմուտքը նոր և ավելի խիստ պատժամիջոցներ սահմանի իր նավթային ոլորտի վրա։ Միջդեռ Օրմուզի նեղուցը մերձավոր արևելքի գլխավոր տրանսպորտային ուղիներից մեկն է, որտեղով անցնում է աշխարհի նավթամատակարարման ծավալների 1/3-ը։ Հենց նույն օրերին Իրանը նեղուցում զորավարժանքներ սկսեց, որոնց ընթացքում նաև 2 նոր հրթիռներ փորձարկեց։ Դա ակնհայտ ուժի ցուցադրություն էր, որին ամերիկյան կողմը պատասխանեց նեղուցին ավիակիտ և մի քանի ռազմանավեր մոտեցնելով։ Միացյալ Նահանգները նաև որոշեց Իրանին դիմակայելու արտակարգ ծրագիր մշակել Եվրոպայի հետ, քանի որ Օրմուզը բոլորի համար էլ ռազմավարական նշանակություն ունի։ Արաբական միավորված Էմիրությունները հերատեսորեն սկսել է նոր նավթամուխ կառուցել, որը շրջանցում է Օրմուզի նեղուցը։ Այն գրեթե պատրաստ է և կգործի այս հունիսին, եթե իհարկե Ամերիկա Իրանյան դիմակայությունն այնքան սրվի, որ դրա անհրաժեշտությունը զգացվի, այլ ընտրանքային նավթատարը սոսկ մասամբ կփոխարինի նեղուցին, քանի որ նրա թողունակությունը շատ փոքր է միջազգային շուկայի պահանջները բավարարելու համար։ Այս ետնապատկերի վրա երկու երկրների միջև նաև դրտեսական գրքեր են բորբոքվել։ Վերջերս Իրանում ձերբակալվել էին մի խումբ անձինք Միացյալ Նահանգների օգտին լրտեսելու կասկածով։ Այսօր նրանցից մեկին Իրանի դատարանը դատապարտել է մահվան։ Լուսինե Քոշեցյան, առաջին լրատվական։ Արվամոլությունը հասարակական երևույթ է, թե հիվանդություն։ Միասեռականներով պիտի զբաղվեն հոգեբանները, թե բժիշկները։ Հարցեր, որոնց վաղեմությունը ժամկետ չունի և պատասխաններն էլ բարդ են ու վիճելի։ Սիրանուշ Մուրադյանը փորձել է պարզել, եթե արվամոլության դեմ պետք է պայքարել, ապա ինչպես։ Լյուբոյ տրամարդներ, որ նկատում ա, որ մենք տղա ենք աղջկաշորերով, բնականաբար 10-ից 9 նեղում են։ Միասեռականներ, արվամոլներ, համասեռամոլներ, լսողին թվում է, թե այս երևույթը մեզնից շատ հեռու է, հայկական մտածողությունը մերժել է այն։ Միայն թե երբ եվրոպական լիբերալիզմը ծայրահեղականացվում է, երբեմն կարող է մարդուն բարոյականության քաղցի ճիրանները նետել, ու հենց այդպես էլ պրոյեկտվել, թեկուզ հենց մեր երկրի վրա։ Քանի տարեկան է։ Կնոջը տարիք չեն հարցնում։ 39 տարեկան Մանվելը, որ կին է ներկայանում Լյալի անունով, ժամանակին ամուսնացած է եղել կնոջից, սակայն բաժանվել է, ասում է, ոչ համասեռամոլ լինելու պատճառով։ Ամռանը ճամփեզրին կանգնում է այս հագուստով, տեսախցիկից չի խուսափում, չի թաքցնում նաև իրենց, այսպես ասենք, հավաքակայանի տեղը։ Երևանի քաղաքապետարանի հարևանությամբ մանկական զբոսայգում, որը նախատեսված է փաստորեն մանուկների զբոսանքի համար։ Գիշերը ժամը 12-ից հետո, եթե դուք հաճախեք այստեղ և լինի այս կամերան, կոպիտ ասած այդ տվյալ մեքենայի մեջ, դուք կտեսնեք ինչա կատարվում, թե տաքսի, թե խամեր, թե դորջ հազարումի ֆիրմային ավտոն և հազարումի մարդ, ամեն կատեգորիայի մարդկանց հետ էլ լինում ենք։ Ճանաչված մարդ է, ես երկիչի հետ եմ եղել, այնքան ճանաչված մարդ է ինքը, որ իմ հետ երեխայ է, ինքը իմ ընկերն է։ Ինչ է սա, ուր են տանում արմատները։ Հնագույն ժամանակներից մինչև մեր օրերը հասած այս երևույթին հասարակությունը միշտ էլ մի օրինակ չի վերաբերվել։ Նրանց անգամ այրել են խարույկի վրա որպես հերետիկոսներ։ Սա միանշանակ այլասերվածություն է։ Մենք գիտենք Աստվածաշնչյան Սոդոմ Գոմորի հայտնի պատմությունը, որտեղ որ Աստված ինչպես կործանեց այդ երկու քաղաքները հենց դրա պատճառով։ Համասեռամոլ տղամարդկանց թիվը Հայաստանում առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալով մոտ 15,000 է։ Մասնագետներն անհանգստացած են, սա մեծ թիվ է։ Բժիշկները չունեն հստակ պատասխանը, համասեռամոլ ծնվում են, թե դառնում։ Դժվար հարց է, որովհետև
Մինչև հիմա դրա պատճառագիտությունը դեռ չշկսված չէ։ Կան գիտնականներ, որ մտածում են գենետիկ հետևանքներով այս հիվանդությունը։ Մյուսները մտածում են, որ ասենք ծնվելուց հետո կյանքի ընթացքում ինչ-որ որոշակի ձևավորումներ ալինում։ Որոշակիորեն ազգային անվտանգության խնդրի հավակնություն ունեցող այս երևույթը կամ ընդլայնել է սահմանները, կամ էլ միասեռականներն են ավելի համդուգն դարձել։ Ոչ միայն չեն թաքնվում, այլև հենց կենտրոնական հրապարակներից մեկում տարատեսակ անպատշաճ շարժումներով կարող են ցատկել ընթացքի մեջ գտնվող մեքենայի առջև։ Գալիս նույն շիշեն ջարդում դանակով եւ ասեն, հա, օրինակ ինչ չա թանկամ հարվածել են դանակով, բան, տենց Եթե իրանք գիտեն դուք դե է, բայց ասենք կարող է դու այնքան թափում ենաս, որ իր հարցերը կարաս լուծես։ Համասեռամոլ կանանց թիվը Հայաստանում ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության հասնում է 10,000-ի։ Սա էլ անշուշտ փոքր թիվ չէ, այս խմբի հայ աղջիկներն իմիջայլոց իրենց արածը ամենևին էլ սոդոմական մեղք չեն համարում, վստահ են, որ կտրականության պատճառը մեր լեռնային ժողովուրդ լինելու հանգամանքն է։ Դիսկրիմինացիան ու ստիգման բավականին մեծ են Հայաստանում, դա գալիս է թե մեր մենտալիտետից, թե նրանից, որ մենք վերջիվերջո լեռնային ժողովուրդ ենք։ Մի քիչ ավելի ոնց որ փակ եմ դաստիարակվել, մի ակվերախ երախան եմ եղել, ես մի քիչ նկարիչ եմ, իմ համար կանացի գեղեցկությունը շատ մեծ նշանակություն ունի մարմինը։ Ոստիկանությունում այս խումբը չի հաշվառվում, եթե մինչև 2003 թվականը համասարամոլները պատժվում էին օրենքի խստությամբ, նախատեսվում էր 8-ից 10 տարի ազատազրկում, 2003-ից հետո միասեռականությունն ապակրիականացվել է եւ ոստիկանությունը համասարամոլների կյանքին կարող է խառնվել, եթե նրանք օրինակ խախտել են հասարակական կարգը։ Ամոթ քեզ, իմ փայերեխեք կունենաս դու, ամոթ։ Ամոթ, ամոթ ինձ որ քոյնս էս է, ոսում աս թույլ ես տվել։ Մեքենան դոր ճարել, բայց համարները չեմ հիշում, այդտեղ կանգնացա եւ մեկը եկավ ինձ ասեց գնանք, ասի հա, մի հոգեր գնացինք ես իրանց ավտոյով, ինքը դա համարներն է չեմ հիշել, ես եմ քիչ քեֆ ստարը, ինձ տարան ես նաբերեժնի եւ մեկը տնամ քանի ավտոնն է, ինձ ուզում են զորով մի բան, նեղը շուշակար, թրթեցի բան, ասեսա վիզաս կփրթեն, դրանք թողին գնացին։ Այդպես արի որ թողեն ինձ հանգիստ գնա։ Մասնագետները պնդում են, որ համասեռամոլությունը հնարավոր է բուժել, եթե միասեռական ինքն է բուժվելու ցանկություն ունենում։ Այդ դեպքում բժշկի նաեւ հոգեբանի միջամտությամբ հնարավոր է դառնում նրան բերել բնականոն վիճակի։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունն ի դեպ հանել է համասեռամոլությունը հիվանդությունների ցանկից։ Եթե որ մարդկանց մոտ կա ցանկություն բուժվելու, հնարավոր է բուժում։ Բուժումն ըստ եկեղեցու դարձի ճանապարհն է ու փրկությունը սոդոմական մեղքից։ Երբ որ բնական հոգևոր բարոյական օրենքներից խախտված մի վարքագիծ ես դրսևորում, բնականորեն նաև այդ բարոյական միջավայրն ես կեղտոտում, աղտոտում, մեղքի եւ մեղքի այս տեսակի պատիժը մահն է։ Սիրանուշ Մուրադյան, Էդգար Դավթյան, Կարեն Գրիգորյան, առաջին լրատվական։ Հանրային եթերում այսօրվանից մեկնարկում է Գեներալի աղջիկը նոր հեռուստասերիալը։ Հեռուստասերիալի նախաձեռնողները վստահեցնում են, Գեներալի աղջիկը կտարբերվի հայկական արտադրության մյուս սերիալներից ոչ միայն հետաքրքիր սյուժետային շրջադարձերով հագեցած սցենարով, այլև նկարահանումների ընթացքում ռեժիսորական ուշագրավ լուծումներով ու արդիականությամբ։ Ի դեպ, առաջին սերիան մեր այս թողարկումից հետո է։ Դեկտեմբերի 28-ից մեկնարկել են նոր հեռուստասերիալի նկարահանումները, որբեր և Աննա հեռուստասերիալների հեղինակները հայ հեռուստադիտողի համար նոր և նախադեպը չունեցող հեռուստապատում են պատրաստել։ Գեներալի աղջիկը հեռուստասերիալի իրադարձությունները սկսում են 1994-ական թվականների Ղարաբաղյան պատերազմից և տեղափոխվում մեր օրեր։ Սերիալի առաջին 5 մասերը 94 թվականի իրադարձությունների մասին են, որից հետո կերպարներին տեսնում ենք 18 տարի անց։ Ընդհանուր առմամբ կա գեներալ, կա աղջիկ ու իրենց շուրջը ամբողջ պատմությունը ծավալվելու, բայց ուրիշ գծեր էլ կան։ Գեներալի կերպարը մարմնավորել է դերասան Արմեն Էլբակյանը, արտիստը խոստովանում է շատ դժվարությամբ է համաձայնել մասնակցել նախագծին, սակայն սցենարը կարդալուց հետո անմիջապես զիջել է։ Գեներալի կերպարը հոգեհարազատ է դարձել։ Փորձենք գտնել նրա մեջ այն գեղեցիկն ու լավը, որը կարող է դառնալ ուղենիշ ապրելու համար, եթե դա մեզ հաջողվի, ուրեմն ես ուրախ կլինեմ։ Գեներալի աղջիկա դերը կերպարանավորել է Աննա հեռուստասերիալից հայ հեռուստադիտողին արդեն հայտնի դարձած Անի Երանյանը։
մեծ անակնկալ էր, երբ ռեժիսորը առաջարկեց։ Ինչ-որ բաներ կար, որ հոգեհարազատ էին, ինչ-որ բաներ կար, որ պատկերացրեցի, թե ինչպես ենք նկարահանելու և ինչպես եմ խաղալու։ Գեներալի աղջիկը հանրային հեռուստաընկերության նախագծերից է, որը նվիրված է հայկական բանակի հոբելյանական 20-ամյա տարեդարձին։ Սենարը կազմելիս խորհրդակցել են պաշտպանության նախարարության հետ և փորձել կերպարներն ու իրադարձությունները ստանալ հնարավորին չափ իրականությանը մոտ։ Հեռուստապատումը նորովի է բացահայտում հայկական բանակի անցած ուղին, ինչպես նաև զինվորական հրամանատարների բարդ ու հակասական կերպարը, որն է սերիալի հեղինակների ուսուցողական բնույթ ունի։ Խոստանում եմ, որ կլինեն ոչ թե ընկերպարներում, որ սովոր է մեր հանդիսատես իրենց տեսնել, այլ նոր ավելի հետաքրքիր կերպարներում ու միանշանակ տարբերվող։ Փորձենք այս հեռուստանովելով հնարավորինս բարձրացնել սերիալային ինդուստրիան մի փոքր որակը, եթե ստացվի։ Թողնենք հեռուստադիտողի գնահատականին։ Գեներալի աղջիկը մյուս սերիալներից կտարբերվի նաև իր դերասանական կազմով, այս և մյուս անակնկալների մասին հեռուստադիտողը կիմանա շատ շուտով։ Զարուհի Ռշտունի, Արմեն Անդրեասյան, Առաջին լրատվական։ Այսօր 20-րդ դարի խոշորագույն հայ կինոռեժիսոր, Հայաստանի ժողովրդական արտիստ Սերգեյ Փարաջանովի ծննդյանօրն է։ Փարաջանովին միջազգային ճանաչում բերեց 1964-ին Ուկրաինայում նկարահանված «Մոռացված նախնիների ստվերները» ֆիլմը։ Հայ ֆիլմում նկարահանված նրան գույնից հետո երկար տարիներ խորհրդային իշխանությունը Փարաջանովին արգելում էր ֆիլմ նկարահանել։ Եվ միայն 1984-ին նրան թույլատրեցին նկարել «Սուրամի ամրոցի լեգենդը», իսկ 4 տարի անց «Աշուղ Ղարիբը» ֆիլմերը։ Կյանքի վերջին տարիներին Փարաջանովը նկարահանում էր ինքնակենսագրական «Խոստովանանք» ֆիլմը, որն անավարտ մնաց և հետագայում այն օգտագործվեց Միքայել Վարդանովի «Փարաջանով վերջին գարուն» վավերագրական ֆիլմում։ Չափազանց մեծ է հռչակավոր կինոռեժիսորի ավանդը հայկական կինոմատոգրաֆում։ Փարաջանովն արժանացել է միջազգային հեղինակավոր մրցանակների, ճանաչվել 20-րդ դարի խոշորագույն 50 կինոռեժիսորներից մեկը։ Փարաջանովի թանգարանում, ինչպես նրա տանը, ծննդյան օրերին միշտ մարդաշատ է, տոնական ու բարձր տրամադրությամբ լեցուն և առաջին բաժակն էլ, ինչպես միշտ, կինոյի հրաշագործի կենացն է։ Ռեժիսորի 88-ամյակի առիթով թանգարանում են հավաքվել նրա բաղեմի բարեկամները, ովքեր Փարաջանովի կողքին են եղել կյանքի ծանր ու ուրախ պահերին, նաև նոր դեմքեր, ում այստեղ է բերում հոգևոր կապն այն ամենի հետ, ինչով ամբողջանում է հանճարի կերպարը։ Այսպես ամեն տարի, հունվարի 9-ին, թանգարանը պաշտոնապես սկսում է տարվա մեկնարկը, այցելություն Պանթեոն, ապա նաև ավանդական հարիսայով ու նրան գինով, Փարաջանովին վայել հյուրընկալություն արդեն թանգարանում։ Տարի ոնց որ սկսում ենք այդ ծննդյան օրով նրա, չնայած մենք ամեն օր աշխատել ենք ամսի մեկից, հունվարի 31-ից, և շատ հյուրեր ենք ունեցել արդեն, թանգարանը ունեցել է, բայց այս օրը ոնց որ չգիտեմ, նորից հիշում ես նրան, ընկերներն են հավաքվում։ Մոսկվայաբնակ պատմաբան Վլադիմիր Սանկինը երկու թուլություն ունի՝ զբոսաշրջիկի ճամփորդություններն աշխարհով մեկ և Փարաջանովի կինոն։ Այս տարի ընտանիքի հետ ամանորը դիմավորել է Հայաստանում, նաև շնորհիվ Փարաջանովի։ Երևան ժամանելուն պես դեկտեմբերի 31-ին այցելել է սիրելի ռեժիսորի շրիմին։ Այսօր մեկնումից առաջ նույնպես այստեղ է և փաստում է, հայաստանյան ամենամեծ հայտնությունը Փարաջանովի թանգարանն էր։ Հասցրել է գնալ նաև սրատնվա ֆիլմի նկարահանող խմբի հետքերով։ Фильм Параджанова мы знаем практически наизусть. Параджановի ֆիլմերը գրեթե անգիր գիտենք եւ Փարաջանով նկարչի գոյությունը զարմանալի բացահայտում էր մեզ համար։ Եղանք Բժնի գյուղի հինավուրց եկեղեցուն, որտեղ նկարահանվել են Սայատնովայի որոշ կադրեր, ապա հատուկ գնացինք նաեւ Հաղպատ ու Սանահին։ Դարձյալ մեր սիրելի դերվագների նկարահանման վայրերը տեսնելու անմոռանալի տպավորություն էր։ Ազգային կինոյի վերելքի գագաթնակետն ու աստեղային ժամերը ամենը կապվում է Փարաջանովի անվան և հայ ֆիլմում նրա նկարահանած միակ ֆիլմի հետ, և անգամ տասնամյակներ անց նրա գեղագիտությունն ու հզոր ներկայությունը մատնանշում են այն խնդիրները, որ ունենք կինոյի և ազգային մշակույթի ոլորտում ընդհանրապես։ Ինքը պատասխանում է այն հարցին, թե արդյոք հնարավոր է, ավելի ճիշտ հենց հնարավոր է գալ քո ազգային մշակութային ինքնագիտակցությունից ու դառնալ համամարդկային։ Մենք այսօր այդ խնդիրը ունենք մեր արվեստում, մեր անունից խոսել այնպես ու մեր մասին խոսել այնպես, որ լսելի դառնանք նաև ուրիշներին, լսելի, հասկանալի, սիրելի, ընդունելի։ Ինքը դա արեց։
Իսկ առայսում թանգարանին հրաժեշտ է տալիս հավատարիմ ընկերախմբի նոր անդամը, Վլադիմիր Սանկինը վստահ է, անպայման վերադառնալու է Երևան, բայց այս անգամ արդեն Փարաջանովի երկրպագուների մեծ խմբով։ Նունե Ալեքսանյան, Հակոբ Սարգսյան, առաջին լրատվական։ Ինչպես կզարգանան իրադարձությունները, կիմանաք առաջին լրատվականի եթերում։